Բարև ձեզ, դուք դիտում եք Կանաչ լուրերը։ Ֆիզիկայի ինստիտուտի մոտակայքում արդեն մի քանի օր շարունակ ծառեր են հատվում։ Բնակիչներն ու ինստիտուտի աշխատակիցները համոզված են, որ ծառահատումը կատարվում է գիշերները, մթության խողի ներքո։ Այստեղ դեռևս մոտ 1 ամիս առաջ նույն խտությամբ անտառ էր, ինչ այս այն խողովակի հետևում, հա, այն հատվածում։ Մի քանի օր առաջ նկատեցինք, եկանք ստեղ ու տեսանք, որ իրոք կտրվում է, հա, որտեվ նենց սա նենց տարածքը, որ մարդիկ չեն անցնում, կողքով են մարդիկ միշտ անցնում, հա, ու ընդամենը վիզուալ են նկատում, դժվար ասել նպատակների համար, նույնիսկ ես չգիտեմ, սա հանրային սեփականության հանդիսացող տարածք է, թե մասնավոր սեփականության հանդիսացող տարածք է, ամենամեծ ցանկապատված չի, տաքսի սերվիս կա կողքը, իրանք են ասել, որ դա ուղղակի քշերն է տեղի ունենում, նույնիսկ իրանք դա չեն նկատել։ Բավականին ուշ ժամին կտրում են, ծառերը տանում են, մնացած մասերը ինչ-որ խոտերով կամ բաներով մասկերով կայանանում, իրոք շատ լավ մտածված օպերացիա, հա, անում են դա հաստատ նարագությամբ, որ աչք չծակի եւ այլն եւ այլն։ Կիսակտրած ծառը արդեն ողբոջներ էր տալիս, այսինքն լրիվ նորմալ ծառ էր, չգիտեմ ինչքանով այս ծառը հնարավոր կլինի փրկել, հնարավոր չլինի փրկել։ Այդ վայրում մենք հաշվեցինք տարբեր տրամաչափի մոտավորապես 60 հատված ծառ։ Մինչ քաղաքացիների մի մասը իր քաղաքի ծառերն է հատում, ենթադրաբար այդ վայրում հերթական բետոնե շինություն կառուցելու համար, այլ քաղաքացիներ փորձում են վերականգնել Երևանի օդի մաքրությունը։ Կանաչ արահետ բնապահպանական կազմակերպությունը դպրոցական երեխաներին սովորեցնում է այգիների խնամքի հիմունքները։ Իրականացնում ենք բարեգործական միջոցառում, օգնում ենք երեխաներին դպրոցի տնկել տնային ծաղիկներ, մշակել իրենց այգին։ Մեր հիմնական նպատակը այն է, որ այս երեխաներին, որոնք առանց այն էլ կարելի ասել լավ ճակատագիր չունեն, ինտեգրենք հասարակությանը։ Մենք օգնում ենք ուղղակի գառնան այս փոփոխությունները, որ մի քիչ սիրունացնենք պարտեզը, որ վերջացնենք, կարելի է մի հատ նայել ինձ կարքին մաքուր ծաղիկներով բարձ կունենան մեր երեխեքը։ Սա ուզում ենք հիմա կամավորներից հետ ամենատեղը մաքրենք, որ պատրաստ լինի բարձի համար։ Սա հիմա աշխատում ենք դեպի հայքից հետ և Armenia Volunteer Corps-ի հետ։